Հայաստանը շահագրգռված է իր տարածքով տարանցի գազատարի անցկացմամբ։ Այդ թվում նաև Ռուսաստանից։ Ռուսական RBK հեռուստալիքին ասել է Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև ԵԱՏՄ-ում Հայաստանի նախագահությանը, այն համարելով խորհրդանշական։ Մյուս կողմից, ըստ Փաշինյանի, դա նաև առիթ է կառույցում ավելի եռանդուն աշխատելու համար և փորձելու ԵԱՏՄ-ին նոր խթան և ուշաղորդել։ Գլխավոր առաջնահերթությունը ԵԱՏՄ-ում առկա խոչընդոտների վերացումն է։ Նիկոլ Փաշինյանը վստահեցրել է նաև, որ Հայաստանում շուկաների հասանելիության առումով որևէ խոչընդոտ չկա։ Բոլոր գործարարները հնարավորությունների առումով ունեն նույն հասանելիությունը։ Հարցին, թե ինչի հաշվին է հաջողվել փոխել խաղի կանոնները, որոնցով տարիներ շարունակ աշխատել են մենաշնոր ունեցող տնտեսվարողները, Նիկոլ Փաշինյանը պատասխանել է. Նրա հաշվին, որ հիմա կա միայն մի կանոն, օրենքի կանոնը, օրենքի առաջ բոլորը հավասար են։ Պատասխանելով Թավշյա հեղափոխության ժամանակ Ռուսաստանի դիրքորոշման վերաբերյալ հաղորդավարի հարցին, Նիկոլ Փաշինյանը ասել է, որ Հայաստանի ներքաղաքական զարգացումների հետ կապված Ռուսաստանի դիրքորոշումը բավականին հավասարակշռված է եղել։ Ես չեմ կարծում, որ եղել են Ռուսաստանի կողմից միջամտության հստակ փորձեր։ Վլադիմիր Պուտինի հետ մեր առաջին զրույցների ժամանակ շնորհակալություն հայտնեցի Ռուսաստանի Դաշնությանը մեր ներքաղաքական գործընթացների ժամանակ ցուցաբերած հավասարակշռված դիրքորոշման համար։ Եվ ես կարծում եմ, որ փաստ է, որ Ռուսաստանի դիրքորոշումը բավականին հավասարակշռված էր։ Փաշինյանն անդրադարձել է նաև Քոչարյանի գործին, պատասխանելով հետևյալ հարցին. Արդյոք ճիշտ է նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի դեմ քրեական գործ նախաձեռնել տեղի ունեցած իրադարձություններից 10 տարի անց։ Ես մեկը մյուսի հետ չեմ համեմատում, բայց մեծ թվով երկրներում, եթե չեմ սխալվում, նույնիսկ Ռուսաստանում, քրեական գործեր են քննվում կապված հայրենական մեծ պատերազմի հետ։ Եթե խոսքը վերաբերում է մարդկային կյանքերին, ապա այդ դեպքում պետք չէ ինչ-որ սահմանափակումներ դնել։ Դրանից բացի, քրեական օրենսգրքի համաձայն կա օրենքով սահմանված վաղեմության ժամկետ։ Իսկ եթե գործը բաց է և շարունակվում է, ապա դա նշանակում է, որ Հայաստանի քրեական օրենսգրքի համաձայն վաղեմության ժամկետը չի լրացել։ Դա ինձ համար չէ սկզբունքային գործ, կարծում եմ, որ դա Հայաստանի համար է սկզբունքային գործ։ Երբ երկրի 10 քաղաք Հայաստանի զոհվում, դա չի կարող անհետևանք մնալ։ Անհրաժեշտ է պարզել տեղի ունեցածը։ Հարցին, թե հնարավոր է, որ տարեվերջին Հայաստանում գազի գինը բարձրանա, Փաշինյանը նշել է. Իսկ ինչու եք այդպես կարծում։ Ես հույս ունեմ, որ հակառակը կլինի գների նվազում։ Հակոբ Գևորգյան, Էպիկենտրոն,